մի վերջին 3 պարզ դարձավ, որ կառավարությունը գաղտնի ընթացակարգում բարձրացրել է նախարարների, փոխնախարարների, քաղաքարների աշխատավարձը, այն դեպքում, երբ որ այս կառավարությունը որդեգրել էր թափանցիկ լինելու սկզբունքը, ոնց կբացատրեք դա եւ անկեղծ ասած տեղյակ չեմ, կառավարությունը արձագանքել է արդյոք թե ոչ, ես ձեզանից հիմա լսեցի, չեմ կարող ասել, պետք է պարզաբանում ստանալ կառավարությունից, թե ինչու է այդ ընթացակարգով եղել։ Ես քիչ առաջ ասացի, որ մանրամասներին ծանոթ չեմ, դեռ գործադիրի հետ մենք չենք քննարկել այս հարցը, առաջիկայում գործադիրի հետ կքննարկենք, թե ինչ է տեղի ունեցել, ինչ հանգամանքներում եւ կանցնենք առաջ։ Իսկ ինչ վերաբերում է, այո, մասնավորապես այդ հատվածը ձեր նշած, իսկ ինչ վերաբերում է առհասարակ աշխատավարձերի բարձրացմանը պետական կառավարման համակարգում, ես առիթ ունեցել եմ ասելու, որ իմ կարծիքով պետական կառավարման համակարգում պաշտոնյաները, այո, պետք է ստանան բարձր աշխատավարձ, եւ միանշանակ ես դրա համար ձեզ տեղեկացրեցի, որ առաջիկայում հասկանալով եւ գործադիրի հետ քննարկելով այս հարցերը, լրացիչ ձեզ կտեղեկացնեմ։